Գնեք 3 քառակուսի մետր սարիկ եւ ստացեք եւս 2 քառակուսի մետր ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Մենք հսկայական խնդիրներ ունենք ավազի արդյունաբերության ոլորտում, որովհետև այս այն ոլորտներից է, որ թափանցիկության լրջագույն խնդիր կա եւ մենք այդ խնդիրները լուծելու դժվարություններ ունենք, այդ թվում այն պատճառով, երբ որ մենք վճռական քայլերի գնալու տրամադրվածություն ենք ունենում շինարարության այս ծավալների պատճառով շատ արագ մենք ճնշում ենք զգում շինարարության ոլորտից, որովհետև պարզվում է, որ եթե ամեն ինչ ստանդարտի մեջ տեղավորենք, պարզապես այս գոնե ինչ որ մի բավականին երկար ժամանակ Հայաստանում շինարարությունը կկանգնի, որովհետև հենց ավազի ոլորտում ահռելի ստվեր կա, ընդ որում ստվեր, որը ամեն օր մեր փողոցներով եւ մայրուղիներով երթևեկում են, բայց մենք այդ ստվերին հետ առնչվելու ձևերը չենք գտել եւ սա լրջագույն մարտահրավեր է։ Էլ չեմ ասում, որ մենք ստեղ պետական անվտանգության երևույթներ տարածքային ամբողջականության խախտման խնդիրների հետ ենք առնչվում, եւ որ պարզվում է Արաքս գետից մենք ավազ արդյունահանելով մեր երկրի տարածքն ենք կրճատում, ոչ թե մենք, այլ նրանք, ովքեր դա անում են, եւ մենք այստեղ էֆեկտիվ հակազդման մեխանիզմներ շատ չունենք։ Ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ ոլորտի մեծագույն խնդիրներից մեկը ոլորտի իմիջն է։ Օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով այստեղ բազմաթիվ հարցեր են կուտակվել, եւ ես կխնդրեի ֆորումի մասնակիցներին անպայման ուշադրություն դարձնել այս խնդրի վրա։ Պետք է խոստովանել, որ հանքարդյունաբերության ոլորտի շուրջ ահագին նեգատիվ կա կուտակված, եւ մենք պետք է հասկանանք այդ նեգատիվի պատճառները, չնայած այս ընթացքում հասկացել ենք նաեւ որոշակիորեն նեգատիվի պատճառները, որտեղ ակնհայտ է, որ ընդերքը պատկանում է պետությանը եւ ժողովրդին, խնդրեմը այստեղ այն է, որ Հայաստանի հանրային գիտակցության մեջ այս ընկալումը, որ ընդերքը պատկանում է ժողովրդին եւ պետությանը, այդքան էլ ճշմարտացի չի թվացել եւ ժամանակն է, որ մենք այս խնդրի վրա աշխատենք եւ մենք այս խնդրի վրա աշխատում ենք։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրել միայն այն հանգամանքին, որ հիմա Հայաստանի կառավարությունը եւ իդեմս կառավարության նաեւ ժողովուրդը ըստ էության մասնաբաժին ունի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, մասնաբաժին ունի Ամուսարի հանքում եւ սա շատ կարեւոր է։ Էլ ուզում եմ ընդգծել նաեւ, որ մենք բյուջետային համակարգի մասին օրենքում շատ կարեւոր փոփոխություն արեցինք ազդակիր համայնքներին հանքարդյունաբերության ոլորտի ռոյալթիներից 2% մասհանման մասին։ Սա ինչ որտեղ կարող է սիմվոլիկ թվալ, բայց կարևորը մեխանիզմի ներդրումն է, որովհետև այդ մեխանիզմը հնդածս ինքը նաև կզարգանա, եւ ուզում եմ ընդգծել նաև հետեւյալը, տեսեք 2018-ից 2025 թվականներին նույն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 2000 այսինքն նախորդող 7 տարվա համեմատ պետական բյուջե կատարած վճարումները ավելացել են շուրջ 148%-ով, այսինքն կրկնակիից ավելացել են։ Սա նաև այստեղ խնդիրը միայն այն չէ, որ հասկանում եք, որ կառավարությունը պետական բյուջե եւ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը պետական բյուջեի եկամուտները ավելացնում են։ Սա շատ կարեւոր է մարդկանց մոտ այդ գիտակցումը կենթանացնելու եւ սերմանելու համար, որ ընդերքը ժողովրդին է եւ ժողովուրդը եւ պետությունը ավելի մեծ օգուտներ է ստանում այդտեղից։ Ի վերջո այդ վճարումները դառնում են ճանապարհներ, այդ վճարումները դառնում են դպրոցներ, այդ վճարումները դառնում են մանկապարտեզներ, այդ վճարումները դառնում են անվտանգություն եւ այլն եւ այսպես շարունակ, եւ ես շատ կարեւոր եմ համարում այս հանգամանքը եւ ուզում եմ ընդգծել նաեւ, որ մենք 2018 թվականից շատ քննարկում ենք, առայժմ ավելի շատ քննարկում ենք մեր հանքարդյունաբերության համապատասխանությունը լավագույն միջազգային բնապահպանական ստանդարտներին։ Էս էլ է խնդիր, որ մենք իհարկե չեմ կարող ասել, թե ոչինչ չենք արել այս ընթացքում, բայց նաեւ
հաստատված ավանդույթները կամ մշակույթը փոխելը հեշտ գործ չի։ Մենք պետք է սա հասկանանք, բայց մյուս կողմից պետք է նաև առերեսվենք այն խնդրի հետ, որ սա առաջնահերթություն է, որովհետև շրջակա միջավայրի նկատմամբ հոգսը շատ էական է, մանավանդ հիմա, մանավանդ այս շրջանում, մանավանդ սիմվոլիկ առումով, երբ մյուս տարի Հայաստանը հյուրընկալելու է կենսաբազմազանության COP17 համաշխարհային գագաթնաժողովը, եւ ես կարծում եմ, որ եւ հույս ունեմ, որ ֆորումի օրակարգում, որ ինչպես հասկացա ամենամյա է լինելու, այս հարցերը նույնպես կընդգրկվեն։ Եվ իմիջի առումով ես շատ կարևոր եմ համարում նաև, որ մենք ի վերջո արձանագրենք մի կարևոր հանգամանք, որը մեր հանրային ուշադրությունից դուրս է մնում, որտեղ հանքարդյունաբերությունը գիտելիքահեն ոլորտ է։ Եվ երբեմն մենք այս ակնհայտ փաստը չենք նկատում, որովհետև հանքարդյունաբերությունը, առավել ևս արդյունավետ հանքարդյունաբերությունը ինքը պահանջում է բարձր որակի մասնագետներ, ընդ որում ոչ մի ուղղության, բազմաթիվ ուղղություններով բարձր որակի մասնագետներ, ընդ որում բարձր որակի ինժեներներ, քիմիկոսներ, գեոդեզիստներ, երկրաբաններ եւ այլն եւ այդպես շարունակ։ Ես նկատի ունեմ հանքարդյունաբերությունը կրթության լոկոմոտիվ է, հանքարդյունաբերությունը նաեւ տնտեսության լոկոմոտիվ է, որովհետեւ հանքը շահագործելու համար բազմաթիվ այլ տնտեսվարողներ են աշխատում եւ բազմաթիվ այլ գործունեության ձևեր են զարգանում։ Եվ ես պարզապես ուզում եմ, որ մենք նաև ուշադրություն հրավիրենք այս փաստի վրա, որ հանքարդյունաբերությունը Հայաստանի ներսում մարդկանց մասնագիտական կարիերա անելու շատ մեծ եւ շատ լավ հնարավորություններ է տալիս, եւ ինչքան մենք բարձրացնենք մեր հանքարդյունաբերության ստանդարտը, այնքան ավելի կմեծանա բարձր որակավորման մասնագետները։ Բայց ես նկատի ունեմ ոլորտում նաև բարձր որակավորման արհեստավորների մեծ պահանջարկ կա։ Բարձր որակավորման բանվորական ուժի, որակավորված բանվորական ուժի մեծ պահանջարկ կա եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ ուզում եմ ընդգծել հանքարդյունաբերության սոցիալական կողմը նույնպես, որտեղ մարդիկ կարող են իրենց աշխատանքով բարեկեցության ավելի բարձր մակարդակ ապահովել եւ այս իմաստով ես շատ կարեւորում եմ հանքարդյունաբերության ոլորտի շուրջ խոսակցությունը եւ երկխոսությունը։ Ես համոզված եմ, այդպես էլ կա, խոսակցությունը պետք է լինի ինչ անել, որպեսզի մեր երկրում հանքարդյունաբերությունը համապատասխանի ավելի բարձր ստանդարտների։ Նույն թեկուզ միավոր հանքանյութից մետաղի կամ օգտակար նյութի կորզման տոկոսի հետ կապված սա լրջագույն մի թեմա է, որ արդյունավետությունը հենց դրանով է որոշվում, որովհետև մենք ուրիշ խնդիրել ունենք։ Ես համոզված եմ, որ տեխնոլոգիաները մի X պահի զարգանալու են նաև միջև այդ կետը հիմա էլ չնայած այդ առումով համոզված եմ զարգացումներ կան, դեռևս նախկինում մեր կուտակած պոչերի վերամշակման այդ գործընթացին էլ մենք պետք է հասնենք եւ ես համոզված եմ, որ այդտեղ էլ որոշակի տնտեսական պոտենցիալ կենտրոնացած է եւ մենք այդ պոտենցիալը պետք է անպայման կարողանանք օգտագործել։